Հայ հորիզոնտ ցեզի հետ այսօր սինեմա գուցոյաններս այսօր երկուշաբթի հունիս 5 տեղի ունեցավ Ֆեդերիկո Լոմեսի Հայաստանի եւ Արցախի մասին պատրաստված ֆիլմի ցուցադրությունը We Are Our Mountains մենք ենք մեր սարերը ուրեմն բազմությունը ներկա էր եւ մեծ հետաքրքրությամբ հետևեցավ ֆիլմին Մեր այսօրվա հաղորդումով մենք հավելյալ տեղեկություններ պիտի ստանանք ընդհանուր առմամբ Lebanese Film Festival in Canada-ի մասին, զրուցելով դնորենուին հետ Հայլավ Խաչիթի, ինչպես նաև Թուրսեն ժամանած աստղերուն հետ։ So since our last meeting, we want to start with the red carpet. How did the red carpet event go? We missed you at the red carpet. I wish you were here. It was amazing, really, very successful. I hope everyone enjoyed the night. It was honoring Ta'ala Shamaoun, our guest of honor. It was very enjoyable after COVID. I can say honestly, it was the best for us so far as an event. Yes, we were expecting a certain number of people, but we exceeded by far the numbers expected. So I can say very successful. Ձեր կարծիքը ինչ էր ֆիլմին մասին։ Ես շատ զսկացված եմ, ասիգա երրորդ անգամն է որ ֆիլմը գտիդեմ եւ կարծեմ ամեն որ դիտեմ ամեն դարբեր զսկացումներ գսկամ ինձի համար հսկա կորձ է երբ որ գտեսնամ ոչ հայ անցմը ասկան աշխատանք կդանի atkan դժվար օրերու տերսեվագին կհարցնենք որ իսկապես աս Ֆեդերիկոն իրեն խումբին հետ at բادرազմի ընթացքին հոն ներկա եղած էր եւ ամբողջ իրեն նկարածները ինք իրեն կորձն է եւ անիգա մեզի համար շատ կարեւոր է եւ շատ պետք է կաչալերենք ասան կորձեր շատ զսկացված եմ Namısel. Գուզամ ավելցնել, որ իսկապես այս ֆիլմը 2017-ին սկսած էր ինքը արձանագրել եւ երբ որ 2020-ի դեպքերը եղան, իր բոլոր սցենարը փոխեց եւ ստիպեցավ մեկ հատ երթալ եւ Ադ Ղարաբաղի նկարվածները ինչպես Լիզան գսեր որ ինքը նկարած էր Եվ Ֆեդերիկոն այսօր գսե ինքը հայ է ընդրուչյամբ հայ գոչե իրեն անցը եւ երբ որ Արարադին վրա բادرները գտեսնանք ինք իրեն խումբին հետ մակլցեց եւ ուզեց որ ինքն ալա դսկացումը ապրի որ ինչը սեր է մեկ հատ երբ որ Արարադին կակատնենք Այո, Երևանայո դար իր վիճակով հոմ բարձրացավ եւ արդեն 7 անգամ ավելի Հայաստան կացած է այս անգամ նորեն մի դերտա պրեմիերային համար մի քանի ամիս են Զիրան ֆեստիվալին Իսկապես շատ հաջող գործ է 90 ժամ արձանագրությունը ոստեղ մի քիչ ժամը կտեսնանք բայց իսկապես մեծ գործ է եւ շատ ուրախ ենք որ մեր քաղաքն ալգրցավ տեսնել ասի իհարկե Շնորհակալություն ձեր համագործակցության համար եւ հաջողություն Մերսի շատ Las tentativas de Bakú por redefinir las fronteras han afectado mucho a la población armenia. Los soldados azerbaiyanos establecieron puestos de avanzada que vigilan los pueblos armenios. About the movie we just watched, We Are Our Mountains, which I really loved. I was very impressed. I wanted to ask you, why did the Lebanese Film Festival choose an Armenian film? As you know, we are, I always call it two community in one. We live the same, I can say the same history, the same path, the Armenian and the Lebanese. So we have something in common and we are the same community. Why? Because I love the movie. It tells a story about a people or like the struggle that we live as well, the Lebanese live the same struggle in a different way. So it tells the story, it tells a real story. And I like it. It's done by someone not Lebanese, not Armenian, so it gives you a different perspective about the story and makes it real, more real, like someone else is talking about it, and he lived it as well. So he lived the journey with the people in the documentary. So I think it's very important for us as a human to see it and learn, because I learned a lot from this documentary. Now I can say I have more knowledge about the community, Armenian community, about the journey they lived.
So I'm very happy that we screened it at the Lebanese Film Festival. And I hope we'll screen more in the future. The Armenian cause is present in the conscience of every Lebanese. So in Lebanon, we feel that we are responsible of the Armenian cause and what happened during the past century, the whole century. At least we try not to forget and to remember every year what happened until it is well recognized internationally. As Beirut Film Society, we launched a couple of years ago the Armenian Film Festival in Beirut, and we want to highlight films about similar causes, about the immigration, the loss of identity, about the genocide, and all those issues. Unfortunately, since we started planning for the festival and we started selecting the films, the crisis came in Lebanon and we cannot finance the festival. But we are still working with our Armenian friends in Beirut Film Society and colleagues on making this a reality. So this is why we feel that in every festival we organize, we have to put an Armenian film if the film is good. Of course, so the quality comes first, so we do not give a quota for films that do not meet the standards. But there is a good cinema in Armenia, especially with the presence of many festivals in Armenia, that international festivals such as the Golden Apricot and other events, they bring all the international cinema to Lebanon, and definitely they highlight the Armenian cinema in the world. C'est très important de souligner qu'il faut toujours faire comme telle activité, comme tel festival, de dire aux Libanais que vraiment les Libanais, comme au Liban, qui savent tous vivre parmi les crises économiques, toutes les crises politiques qu'on vit, toujours les Libanais sont les premiers à faire témoigner aux gens comment vivre, témoigner aux gens que les Libanais, ils veulent toujours lever le nom du Liban partout. Merci beaucoup. Merci. Y también inmigrantes de otras partes del mundo que venían por el tema de las guerras. Yo me siento argentina y me siento armenia. Muchas veces esto fue como un conflicto como de identidad. توني وتقلا bienvenue à Montréal. أهلا وسهلا بمونتريال، كيفكن؟ نحن منيح، ميرسي. كتر خير. كيف كان الريد كاربت؟ كان كتير حلو. كتير انبسطت اني التقيت بالجالية العربية، يعني الجالية العربية الموجودة هون، ولمست حبهم لإلي، وهذا الشيء كبر لي قلبي وفرحني. وكمان المنظمين المهرجان هاي لاف وباتي وكلهم رائعين، الشغل جيلبير كلهم مشتغلين شغل رائع بروفيشنال على مستوى. أنا دارس باليونيفرسيتي دي مونريال، عامل ماتريز ان تكنولوجي إدوكاسيونيل، عامل يوكام تلفزيون في التلفزيون كوميونيكاسيون، وعامل بكونكورديا فيلم برودكشن. أنا تلميذ كونكورديا. امبارح كان بكونكورديا so it was like overwhelming. It's like going back home. So talk to us about this film that they showed, القدر. What's the story of the film? هو حكاية شعوب اللي هي فقيرة، اللي هي مهمشة، اللي هي تنتمي إلى دول العالم الثالث، وكيف الأنظمة اللي بتحكم العالم تتدخل في صناعة أقدار هذه الشعوب. من هون أنه قدر. الفيلم هو سياسي إنساني. شخصيتي أنا شخصية جاسوسة، أنا أنفذ المخططات المنظمات العالمية وأغير مصائر الشعوب. وما رح نحكي أكثر من هيك، بشجع الكل إنه يشوف الفيلم لأنه رح يدقرون بالصميم. ولكن إحنا اليوم هون موجودين رح نحكي عن مودين، عن فيلم جوزي، وهو إنتاجنا أنا وياه، واللي هو أخذ جهد كتير كبير منا، واللي صار حائز على 25 جائزة في العالم، وهو أول فيلم تاريخي بيتصور بلبنان. Game over. Maureen was produced on 2018. It's my first feature film, and it's the first, as she said, the first historical film in the history of Lebanese cinema. We went back to the year 620, when in Lebanon we used to speak only Syriac before
we started speaking Arabic. And so we had to build up a set for that, like a whole village and a monastery. We shot in the south of Lebanon and in the north of Lebanon. It's really we tried as much as we could to show Lebanon at this period, because we don't have any archaeological site that goes back to this era. So we had to build up everything. We had to bring people from all over the world, from Tunisia, Italy, France, Belgium, to help us doing this movie. So it was kind of international. You seem to make a great team, husband and wife. My last question about the film industry in Lebanon. Despite the economic crisis and the difficulty, the political issues, but still, Lebanon is still producing films. What do you have to say about that? It's very tough in Lebanon. We can't say that Lebanon is still producing movie, because it's not Lebanon. It relies on individual effort. So we did it with all our effort. We tried to find investors, like of course we don't have like fund from government like in here. I'm Canadian here. If I want to make a movie, I can apply and then I can get grants. We should forget that in Lebanon we don't have grants, and the film cost a lot of money. It cost something like $1,200,000, and then we had to mortgage our offices and stuff like that, and then we asked for help from private investors to be able to do it. So it was tough, and Ta'la did a lot of work in finding the money needed, and then to build up the whole thing for the film, set, everything. And I was taking care of the script, and I was directing it. The Lebanese cinema is a cinema that is resilient. The filmmakers, they fight to produce their films. They use all tools, all techniques, all possibilities. Especially that now the cost of the production of a film is lower, because we can depend on high technology like digital, and some films are shot by the phones or by DSLR cameras. So this made the production of a film, especially for the young generation who do not focus a lot on the production value in terms of equipment rather than the story. So this is why you can see more and more films. Since we established the festival, we founded it in 2017 as Beirut Film Society and the New Dimension of the Universe. And since then, I keep coming for the festival. I do the program as a program director, and I do the discussions with the audience. Sometimes we present a panel or a workshop for students. We function in many universities in Canada, so we give classes related to the Lebanese cinema and the Arab cinema and other topics. Հորիզոն ցեզի հետ է այսօր լավալի հայ գետրոնի բարոնյան սրահեններս ուրդեղի ունեցավ լավալի Սուրբ Գևորգ եկեղեցվո գրծերներու ծբրած տասի ամավերջի հանդեսը, որ նվիրված էր հատկապես Կոմիդաս Վարդապետի երգերուն։ Շահումպը 3 տարվա կյանք ունի, 3 տարիները ի վեր բարոն Վարուժանը կպատրաստի այս երգերը, բայց ինչպես գիտեք քաղաքին աննպաստ վիճակն է, որ բզիկները երբեմն բացակա, երբեմն ներկա, երբեմն մարդիկ գհրաժարին դուներու հերավորության պատճառով, անոր համար 3 տարվա աշխատանք է ասի, որ այսօր ներկայացուցին։ Վերջին 2 ամիսներն էր, որ իր ամփոփ ձևը ստացավ, եւ պետք էր այլևս հանդես մնայինք, որ քնահատեինք, որով եթե մեգումը չի քնահատես, արդյունք չես առներ։ Գիտեք ինչպես անոր համար լավ բան մներ, որ մտածվեցավ այսպես, եւ մեզի ալ արիտ տվին հոգապարտությունը, որ ասանք բանը գազմագերբենք, մենք վստահ էինք բզիկներեն, բայց ալ պետք է ելույթ մտայինք ալ։ Սիրա բոլորի, վիրա բոլորի
միշտ պատրաստ ենք նորություններ ներկայացնելու։ Կարևորը որ քաչալերեն մեր հայ ծնողները գիտնան թե հայ մանուկը եկեղեցվո շուրջ երբ հավաքեն, շատ ավելի առողջ մանուկը, առողջ նկարակիր ունեցող երիտասարդությունը մեջտեղել է։ Գարձեմ որ լավ գլա մենք 6 տարեկանի 16 տարեկանի միջև մանուկները գտնունենք եւ մեր վերամուտը սեպտեմբերին բիդելա սեպտեմբերի սկիզբը գնան գապ բահել եկեղեցվո քարտուղարության հետ եւ հանձնախումբի որևէ մեկ դիգինի հետ։ Գոմինդասի երկերը երկել, քանի որ շատ անուշիկ եւ ուրախ երկեր կան, ես անոնքալ շատ կսիրեմ երկել արդասանել, ասանք բաներ անել Գոմինդասի մեջին բաներ։ Ամենեն շատ Գոմինդասի որ մեկ երկը սիրեցիր։ Ես շատ կսիրեմ իմ հայրենաց Հոգիվարտան, Նոր Հայաստան, իսկ իմ Չինարիարը։ Անգեղձորեն աստարիքի բզդիկները հատկապես որ մեծ մասը օդար դբրոց կերտան այս ցևով իրենք արդահայտվեցան գարտալ ասմունքել արդասանել երկել նոթաներով եւ ես երաժշտության մեջ այսինքն մասնակից չեմ բայց ագանչի լսողությամբ ըսկանչելի հնչեց ամեն մեկ երգ որ երկեցին բրավո բզդիկներուն Փորձառությունը սա հանձնախումբին այդ գրեթե 2 ամսվա փորձառություն է, որտեղ նոր հոգապարծու եղած եմ, գքնահադեմ յուրաքանչյուր հանձնախումբի յուրաքանչյուր անդամին ներկայությունը ամեն ադեմ որ եկած եմ Հարադև Հոսեն ծնողները բզդիկները գփերեն գծկեն եւ իրենց կորձերուն գերտան բայց հանձնախումբի դիգիները այնքան հարազատ գիտեք ամեն կսա մայրեր ենք չէ ուրեն մոր նման ամեն ինչը գոհկանատ բզդիկներուն նույնիսկ գեսորե վերջվասնակ բզդիկ փամու ուդելու ճուրը եւ այլն իսկապես կնահատելի է եւ անգեղձորեն պետք ուներ այս եկեղեցին նման ասենք շունչիմը, նման շունչիմը, որբեսի մեր մշակույթը բահվի, մեր երկեցողությունը մնան եւ բզդիկները նորեն ասեմ հատկապես անոնք որ օդար վարժարաններ գերտան, ադոնք խաղապար ունենան եւ հարադև են եւ գիտնան եւ իրենց հայրեն մայրենի լեզուն չմոռնան։ Սսելիք ծեր դարիքի ընկերուներուն, որոնք երկել կսիրեն։ Մենք իրենց կուզեն կսել, որ ինչ որ երկ կուզեն երկել, գրնան երկել եւ մյուսներուն մդիկ միեներ տուն քու ուզած երկերդ կրնաս երկել։ Ես իրենց գհրավիրեմ մեր Գակավիկ երգչախումբին մասնակցին։ Շատ շնորհակալ ենք ծեր վարձքը գադար, իսկապես հրաշալի ելույթ էր այսօր։ Այս ապրումները, որ մեր մեջը այս օրով, հայրերու դոնի օրով փոխանցեցին մեր բզդիկները։
ամենեն մեծ նվերն էր այսօր մեզի բոլոր հայրերուն, որովհետև Կոմիտաս վարդապետն ալ մեր հայ երկի թե դասական, թե եկեղեցական երաժշտության հայրն է, որը երբեք չի հնանար, երբեք չի փոփոխվիր, եւ սերունդներ կրթելով մեզի կփոխանցեն այդ հոգին, այդ ինքնությունը եւ այդ մեծ արժեքները, որ երազած է իր ժամանակ։ Գնահատանքը ղեկավարին, Վարուժան Սարգսակ Մարգարյանին, Շանտ Աբրալյանին, բոլոր գամավորներուն, ողջաբարտության գաբին եւ բոլորին եւ ձեզի սիրելի ծնողներ, որ հագարակ բոլոր դժվարություններին իրենց առաջնորդեցիք դեպի եկեղեցի, դեպի երկեցողություն։ Այնքան գեղեցիկ երկեր են եւ այնքան բարձ բարերով, բայց խորի մաստ։ Ամեն մեկ բար, ամեն մեկ եղանակ երաժշտություն պատկան ունի տալիք։ Եվ իրապես կգնահատեմ, որ այսքան գեղեցիկ եւ այսքան մասնակիտական օրեն սովետացած ես մեր փոքրիկներում, որոնք իրապես այնքան ամմեր, բայց այնքան ապրումով երկեցին և մեզ հրամցուցին։ Իմ հայրեն ասոքի վարտան, հողից հողտունյանի ուրվան, որնան ունի ավերի տոն, վացուր մազար գդվիշներով, զարգի զարգար, իմ կաչ-կաչ, վասի սևկաց, իզավուար, զարգի զարգար, իմ պետք է շարունակվի այս աշխատանքը, բայց պետք է գրկնապատկվի թիվը։ Հաջորդ ելույթին, ամավերջի հանդես, եթե կազմակերպվի, այս թիվը պետք է գրկնապատկված լա և այս սրահի մեջ, ավելի մեծ սրահի մեջ, ավելի պաշտոնական, ավելի մեծ թիվով հայորդիներու դիմաց մեր երեխաները այսքան գեղեցիկ երկերը կոմիտասյան թե այն երկերը հրամցնեն մեզ։ Եվանց կարյատ, իկես, ուստատ իկես, իկես, հույս իմ միայն, հայաստան, Ես փոքրիկներ կշնորհավորեմ ձեզ։ Կշնորհավորեմ, որովհետև դուք այսօր ոչ թե միայն երգեցիք, ոչ թե միայն երգը մեզ հրամցուցիք, ոչ թե միայն ապրեցաք և ապրեցուցիք երգը Կոմիտասյան, այլ նաև դուք մեզի պատկան փոխանցեցիք։ Այդ բոլոր տարբեր հեղինակները և մտավորականները խոսքերը մեջ բերեցիք և մեզի հրամցուցիք Կոմիտասի կապված և հայ երկրի կապված։ Այս երջախումբը հասարան է, այս երջախումբը դպրոց է, շատ բան կսորվի և մեզ շատ բան կսորվեցնեք։ Համաձայն եք։ Այսօր
ունեինք նաև հաջելի անագնգալմը եւս, ուր կերաշնոր դեր Պապկեն arczepiskopos Չարյան Սուրբ Գևորգ եկեղեցվո գրծերներու թբրացտասը գնքեց Գակավիկ անոնով։ Իջարաչ կոմիտասյան երկը մտիկ գնեի եւ այդ երկի բարերեն մեկը պիտի իրենց որպես երջանկում մգրտեմ։ Հետևաբար Սուրբ Գևորգ եկեղեցվո այսուհետ է Սուրբ Գևորգ եկեղեցվո Գակավիկ երջանկում։ Գետրոնը համայնքային գազագերբություն մնե, որ գործե 40 տարիներ է իվեր։ Իրենց առաքելությունն է դնային աջակցության ծառայություններ մատուցել լավալի մեջ բնագող դարեցներուն համար, որոնց մասին քիչ ետ պիտի անդրադառնանք։ Այսօր սակայն Հայ Հորիզոն ցեզի հետ ներկա է Սկամա Գետրոնեն ներս, ուր որոշած են դոնել մայրերու օրը։ Եկեք միասնապար միանանք դարեցներուն եւ վայելենք այս գեղեցիկ բահերը։ Je donne des cours d'exercice, puis moi, je passe par la danse parce que c'est mon métier, la danse. Et de voir les aînés se mettre en mouvement, je pense que la musique les amène vraiment à se dépasser. Puis c'est vraiment un moment pour eux de bonheur qui, moi, me rapporte beaucoup aussi parce que je les vois en mouvement plus que ce qu'ils font d'habitude. Donc, c'est vraiment un beau moment de partage pour moi. En fait, c'est un centre qui est essentiel à la ville de Laval. Il regroupe énormément d'aînés qui viennent d'un peu partout dans le monde et répond de façon très criante aux besoins sur le terrain lavallois. Donc, pour moi, c'est un joyau lavallois que d'avoir le centre Skama à la ville de Laval. Et on voit aussi l'équipe qui est multiculturelle également. On a des jeunes femmes qui sont capables de donner le service en plusieurs langues et je pense que c'est ce qui encourage nos aînés à venir. Aujourd'hui, on a presque 65 personnes qui sont ici pour fêter la fête des mères. On voit qu'ils veulent sortir, ils veulent venir au centre Skama et c'est pas partout qu'on voit cette ouverture d'aînés qui viennent de mondes différents, de pays différents et qui viennent se mélanger à d'autres adultes, à d'autres aînés plutôt, qui viennent d'un peu partout. Merci Sandra pour votre présence. Merci à vous, merci. Հասմիկ, քանի տարիներ է իվեր հոսք աշխատիս։ Հոսք աշխատեմ 2018 թվականին։ Սկիզբը երբ որ սկսեցա հոս հայը չկար, հիմա 5 հայ աշխատող ունենք, ընդհանուր 16 աշխատողներ են, 5 աշխատող։ Անշուշտ երբ սկսեցա ամենայն սկզբեն եւ կամած հիմա արդեն հասանք տնօրենու պաշտոնին, շատ կսիրեմ, շատ։ Նույնիսկ ժամանակ եղավ որ ձգեցի չկարողացա, հատկապես հոս կոլեգները շատ աղբոր են, մեկը մեկին շատ լավ է, հոս կզգամ ինձ ինչպես իմ ընտանիքիս մեջ, շատ կսիրեմ հոս։ Անի ինչ տեսակ ակտիվիտիներ կգազմագերբեք հոս։ Ունենք տարբեր ակտիվիտիներ, ունենք մարզանք, յոգա, գծակրություն, նաև գազմագերբենք սորտիներ,
տուրսը դարբեր տեսակի բոլորն ալ շատ ուրախ են միան կմտածենք ինչպես ուրախ պիտի պահենք իրենց իսկ ծեր փորձառությունը ինչպես է սկամայաններս Ես մոտավորապես եղավ 4 տարի ու քիչ մը սկամակ աշխատիմ կոզը որ գնենք ծերերուն համար որ իրենց ուրախ բահելու եւ իրենց սնունդը ստանան ամեն դեսագի ծևով այսինքն թե դուները թե ապելդամիցիաները ամեն մեկ սերվիս որ մենք ունենք դարբեր ծևով օգտագործություն կդառնանք ծերերուն Եվ ֆայնանսի կողմեն, որ իրենց միտքերը մտահոգ չէ, հանգիստ է, որ իրենց վճարումները, իրենց բաները հանգիստ եղած են ու շատսումի մեջ չէ, ամեն ձևով կփորձենք իրենց օգնել եւ այո շատ ուրախ եմ սկամա աշխատելու համար եւ հուսամ ավելիով դեպի արժեվ երթանք եւ ավելի մեծ քանակի դուներու մեջ հասնենք, որ մեզ վեկություն ունին եւ իրենց օգտակար դարձած լինենք Անի քեզի համար ինչպիսի կողունակություն գուտա այսպիսի դեղմ աշխատի իրականության մեջ երբ որ իրենք ուրախ են ես ուրախ եմ ձերերը գսիրեն քան խոսիլ զրուցել սուրճ մարնել միասին առավել եւս իրենց ակտիվիտիները անել ամեն օր դբրոցի պես կարծնան արդու գահակվին եւ գոքան եւ գահարցնեն այսօր ինչ կա ինչ նորություն կա շատ կսիրեն անագնգալներ ամեն օր կփորձենք ծևով իրենց անագնգալ անել եւ ուրախ պահել մեր գրծածին չափ Նույնիսկ եթե ասենք որ իրենց վաղ արդու ժամը 9-ին եկեք սրահը կամ ակտիվիտեն 9-ին սկսի 10-ին սկսի շատ մարդիկ կան 8-ին գուքան գիտեն որ բաշտոնները 8-ին գուքան շատ գանուխ գուքան գնստին սուրճ գխմեն իրենք հոս հանգիստ կսկան ինձնին եւ բսվածված ժամին առաջ շատ գանուխ կան մինչեւ այն adem որ անին ունին շատ ուրախ են իսկ հասմիկ լեզվական դժվարություններ կան որտեղ կտեսնեմ դարբեր ասկերե հաջախողներ կան այո լեզվական մեծի համար սկիզբը երբ որ սկսեցանք մենք էլ աղվոր ֆրանսերեն չենք խոսիր հիմա շատ աղվոր է բայց բենևոլներ կամավորներ շատ ունենք որ տարբեր լեզուներով խոսին ունենք 12 լեզուներով խոսին այսինքն Ադի պարտադիր պայման չէ, որ դու ֆրանսերեն խոսես, որ հոս լաս։ Հոս լեցուն ունենք հայեր են, արաբներ են, էսպանացիներ են, ամեն ազգեն կա եւ եկար չես կնար խոսել, հոգ միոներ, քեզի համար մեկը կգտնենք։ Եվ շատ կսիրեն, շատ իրենց համար հանգիստ ընտանիքի նման է, կուգան չեն ուզեր երթալ, մեզի համար էլ անցնեսն է քովերնոյով չմտնիս, բարև չսեսն է, աման, ադի շատ, այո, շատ կնեղվին։ Մենք ալ որպես աշխատողներ շատ կսիրենք, կգանք եւ կուզենք նման օր իրենց հետ անցկացնենք։ Հիմա հոս մայրերուն տոնը կնշենք, մենք պետք է մեր սրահին մեջ, մեր բյուրոյին մեջ աշխատենք, միտքերնից հոս է, չենք կնալ։ Կուզենք իրենց հետ ժամանակ անցկացնել։ Շատ շնորհակալ ենք ձեր բոլորին վարձ կգադար։ Շատ շնորհակալ ենք صار لك كم سنين بتشتغلي هون؟ صراحة أنا هون صار لي زمان صار لي تقريبا سنة ونص صار لي سنة ونص بالضبط وكيف بتحبي هالاكسبيرينس؟ أكيد كتير بحبها ولو ما هيك ما كنت بقيت لهلا صراحة وأنا من أول ما جيت كتير حبيت الأمبيانس حبيت الإكيب نحن هون كعائلة ما بنحس حالنا أبدا إنه عم نشتغل شغل يعني فكلياتنا ايد وحده والمحبه دائما بيناتنا فهذا الشيء بشجعك دائما انه تعطي اكثر واكيد تستمري ايه عم نشوف هالمحبه especially between colleagues مزبوط انت كم سنه عم تشتغلي هون صار لي 4 سنين بشتغل هون وكثير بحب الشغل مع الصبايا وكلنا قلب واحد كرمال الميسيون تبع سكاما وكيف بتحسي لما بتشتغلي هون بحس انه بنعطي كتير امل للناس وبحس انه بنعلمهم شو الفرق بين انه واحد يضل بالبيت ما يعمل شيء بينما شو ما كان عمره يطلع من البيت يجي يتعلم اشياء جديده يعمل اكتيفيتي يتعرف على ناس ما يكون ايزولي ويقعدوا بالبيت في كتير اوبسيون قدامهم فيهم يعملوها ميرسي كتير ميرسي لإلك
votre Skama. Pourquoi c'est important pour vous? Parce que le Skama, c'est comme ma deuxième famille. J'aime ça venir participer aux activités, puis j'aime faire du bénévolat pour aider les autres beaucoup. Qu'est-ce que vous faites comme bénévolat? J'anime le bingo le mercredi après-midi avec mon amie Mélanie. Puis j'adore faire ça. Puis j'ai mon amie Anne qui vient une fois par quelques mois, puis on fait des bingos spéciaux avec elle pour remettre des prix, des présents aux participants du bingo le mercredi. Combien de gens fréquentent le bingo? À peu près une vingtaine, 25 à peu près, peut-être un peu plus, là. Mais il y en a beaucoup qui viennent. Something in your eyes, what's so inviting? Something in your smile, what's so exciting? Something in my heart, told me I must have you. Strangers in the night, two lonely people, strangers in the night. After that moment when you say Comment vous trouvez travailler ici chez le Centre Skama? Je les trouve super motivantes. On a un groupe de personnes, une équipe extraordinaire. Donc, je me sens toujours comme chez moi, super motivée pour travailler dans les projets et aussi assister toutes les filles dans ce que je peux. Seulement, je voulais dire que le projet d'ici, c'est un projet intergénérationnel qui justement prend soin des personnes plus âgées, notre public, mais aussi ça va jusqu'à la jeunesse. Et le projet Filia, c'est un guide d'activité pour les aînés qui va sortir tantôt. Skaman կարևոր է շոմեդին մեջը շատ մեծ օգուտ կբերեն ժողովրդին, դարեցներուն, նոր եկողներուն, անոր պետք ունի Skaman հոն է միշտ իրենց համար, անոր համար շատ կարևոր է աս քաղաքին համար իրենց հոսը լալը, նաև ջաշ կպաշնեն պոպոտրուլանտը, օրմը հետերնին ըրի, և դեսա վիճակը աս ժողովրդին, որ ինչպես պետք ունին ասպիսի անցիկ, որ օգտակար կդառնան ժողովրդին, ուրեմն շատ չնչին կինով ջաշերը ամեն օր դակ եւ ամեն ինչ մեջ նույնիսկ գատոն գպաշնեն, ամեն ասոնք վալենտիր են որ գնեն, անոնք որ շատ մեծ գործ է դարածին եւ փանի ունին, որ դեսակ անոնք որոնք տրամական նեղություն ունին ջաշեր պաշնել Եվ նոր պամ այս տարի ետ պերին կան որ գիտեք կովիդով կործեր գային որ չէին շարնակվեր գոր հիմա սկսան ակոմպանիման որ անոնք որոնք բժիշկի ռանդևու ունին պան իրենք սրդանց գերտան եւ օգտակար գտանան առանց ոյ մեկ սագի անոնք որ շատ մեծ կորձ գտանին եւ շատ կարեւոր են ես մեկ իրենց հարկանք ցույց տամ միշտ մայրերու օրվա մաղթանքս ադե որ ժամանակը թանկագին է ժամանակը արեք եւ ծեր ընտանիքներու ծեր մոր հետ ժամանակ անցնել quality time քան որ ժամանակը շատ շուտ կանցնի pendant les 6 mois que vous étiez ici? J'adore ça, vraiment, c'est un magnifique centre, c'est une belle équipe de travail et puis la communauté qu'on dessert aussi est fantastique ici au cœur de Chomédé. C'est une communauté diversifiée que j'adore, les gens sont adorables, tout le monde m'appelle par mon prénom, j'adore ça, on sent que c'est très, très chaleureux, donc j'ai beaucoup de plaisir.
Alors, c'est quoi exactement le but de cet organisme? Alors, SCAMA est un centre de maintien à domicile des personnes en perte d'autonomie de plus de 50 ans. Ça veut dire qu'à partir de 50 ans, quand vous avez des petites difficultés, soit ponctuelles, c'est-à-dire suite à une opération, ou alors des difficultés, des pertes d'autonomie plus permanentes, liées à la vieillesse ou à des maladies, peu importe, ou des problèmes cognitifs également, on s'assure chez SCAMA de retarder le plus possible une hospitalisation en vous fournissant plusieurs services. On a les services de popote roulante, donc ça c'est pour livrer des repas chauds tous les jours du lundi au vendredi chez vous pour le midi. Et on a un centre de jour où on a des activités qui sont organisées par la fantastique Annie, qui est notre coordonnatrice des activités. Et en fait, on vous accueille le matin à partir de 9h30 jusqu'à l'après-midi avec une activité le matin et une activité l'après-midi. Et on vous offre aussi, si vous le souhaitez, vous pouvez manger sur place. En plus de rencontrer beaucoup de personnes, donc il y a, en plus des activités, on a beaucoup de socialisation puisqu'on est un beau centre et je pense que vous avez pris quelques images tout à l'heure. Ouais. Alors, hors des activités que vous offrez ici au centre, quelles sortes d'autres services vous offrez aux aînés? On a un service d'économie sociale. C'est-à-dire, on l'appelle Allosam, c'est faire appel à des travailleurs, donc soit aide ménagère pour vous aider sur l'entretien de votre appartement ou maison, ou pour des petites rénovations. Donc évidemment, on ne parle pas de refaire votre salle de bain ou votre cuisine, mais de vous aider à accrocher des cadres, réparer une porte brisée ou installer ou désinstaller votre abri tempo à l'automne et au printemps. Donc ça, c'est un service d'économie sociale. On offre des prix très modiques sur ces services-là. Et donc évidemment, parce qu'on cible une clientèle qui, on le sait, n'a plus les capacités de faire elle-même ces travaux-là. On a aussi un autre volet d'activité qui s'appelle Ampérage et c'est un système de mise en relation pour briser l'isolement. Donc on peut vous organiser soit des appels d'amitié ou des visites d'amitié dans la langue que vous souhaitez. C'est fait par des bénévoles mais c'est coordonné ici par SCAMA pour vous et ça peut être en français, en anglais, en arménien, en arabe. On a 9 langues dans lesquelles on peut offrir ce service-là. Donc ça, c'est un service qui est très apprécié. Et juste pour vous donner une idée, on a à peu près entre 1500 et 2000 appels par mois, donc de gens qui sont mis en relation, qui vont s'appeler au minimum une fois par semaine pour prendre des nouvelles. Donc c'est vraiment très bien. On a aussi un comité citoyen dans le cadre de l'activité qui s'appelle D'ici Intergénération où on met en relation justement différentes générations, donc les aînés qui viennent ou pas au centre SCAMA avec des jeunes d'école secondaire et on travaille ensemble sur des problématiques comme le racisme mais aussi beaucoup d'autres choses et puis on apprend aux gens à mieux se comprendre, à vivre ensemble et à être ouverts sur la diversité culturelle qui est une des spécificités du quartier Chaumédé. Qu'est-ce que vous avez à dire à propos de votre équipe qui travaille ici? Alors, c'est une équipe que je découvre encore chaque jour parce que je suis vraiment épatée par la qualité de mon équipe. C'est une équipe, et je tiens à le souligner, c'est vraiment le travail de mes prédécesseurs, dans le sens que c'est une équipe qui reflète la communauté de Chaumédé. Donc, on a des personnes immigrantes, des nouvelles arrivantes pour la plupart, et je parle au féminin parce que nous avons uniquement 2 hommes sur 16 employés, donc 2 hommes, 14 femmes qui composent l'équipe ici à SCAMA. L'équipe, il ne faut pas oublier, c'est aussi une centaine de bénévoles actifs chaque mois. Une centaine parce que ça nous prend 10 bénévoles par jour pour livrer la popote et ce n'est pas tous les jours les mêmes bénévoles. Mais aussi avec les appels d'amitié, on couvre quand même beaucoup de personnes. Donc c'est 16 personnes au quotidien ici et une centaine de bénévoles. Alors le centre est ouvert à chaque jour? Alors oui, du lundi au vendredi, mais les activités sont uniquement du lundi au jeudi. Parce que, un service que j'ai oublié de mentionner tout à l'heure, le vendredi, nous offrons un service de dépannage alimentaire pour les familles à faible revenu. Donc on offre, alors il faut évidemment que les parents aient plus de 50 ans, mais il peut y avoir des enfants à la maison, il n'y a pas de problème. Et on ajuste la quantité de paniers qu'on offre le vendredi. Et donc c'est le vendredi, un vendredi matin sur 2 parce qu'on a 2 cohortes de familles et on
découvre presque 100 familles par la distribution de ces paniers aussi. Alors, je vous remercie vraiment de mon cœur pour le travail que vous faites ici. C'est vraiment extraordinaire. C'était toute une expérience pour moi aussi d'être ici aujourd'hui à l'occasion des Fêtes de mer. Merci, bienvenue. Vous revenez quand vous voulez. Et moi, je voudrais faire un petit coucou particulier à la communauté arménienne que je découvre ici par l'intermédiaire de Skama, autant par les bénéficiaires que par mes employés. Et je veux y aller, je veux aller en Arménie, rencontrer plus de gens et voir ce magnifique pays. Je sais que les circonstances ne sont pas toujours évidentes là-bas, mais vraiment, vous êtes une communauté extraordinaire. Merci. Շաբաթ 17 հունիսին Հոմենիտմեն գամքի Մոնտրեալի Հայկ Մարգարյան մարզասրահի մեջ դեղի ունեցավ Սուրբ Հակոբ ազգային վարժարանի ամավերջի հանդեսը, որուն ընթացքին Բաստրմաջան երկրորդագանի ավարտական դասարանի Սոսե Մայրիկ Հունցքը իր 54 աշակերտներով ներկայացուց Արափո Իսպիրյանի «Ձնգի չենք քալու» երգը։ Աշակերտներու նախաձեռնությունը, որ կարելի եղավ իրականացնել ծնող Ջորջ Տեպիրջյանի եւ ուսուցիչներ Թալար Հարբոյանի, Ալիկ Բուլգարյանի եւ Մեհեր Քարակաշյանի օգնությամբ։ Իմ շատ սիրելի հայրենակիցներ, ես Արափո Իսպիրյանն եմ, շնորհակալություններս ուզում եմ հայտնեմ Սուրբ Հակոբ վարժարանին, Սոսե Մայրիկ Հունցքի աշակերտներին եւ խորին շնորհակալություններս ուզում եմ հայտնեմ տնօրենությանը Լորի Ապրակյանին, մեր ուսուցչական խմբին եւ մեր ընկեր իմ ամոն Մեհեր Կարակաշյանին
Եվ ամենակարևորը սիրելի ծնողներ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ձեզ, որպեսզի վառ պահելով հայկական ոգին, հայկական շունչը մեր երիտասարդների մեջ։ Ես իմացա, որ ծնկի չենկալու տարբերակը արդեն մեր երիտասարդ աշակերտները պատրաստել են, ես լսել եմ, հիացել եմ, լավ տպավորվածություններ մեջ ես, եւ ամենակարևորը ապրելով օտարափերում հայը երբեք ծնկի չի գալու, Կանադայում ապրելով մեր երիտասարդները դա ապացուցել են եւ շարունակեք ապրել որպես հայ եւ ապրեք որպես հայրենասեր անձնավորություններ, պահելով հայրենիքի շունչը, ոգին, եղեք առողջ, եղեք հայ։ Ձեր սիրելի Արա Բոյսպիրյան։